Անխուսափելի զարգացումներ, անսպասելի իրադարձություններ, նոր փոփոխությունների սկիզբ, պատիժ եւ հաճույք։ Ահա այն, ինչին ականատես ենք լինելու ողջ 2024 թվականին. Ցանկացած կեղծիկ, անարդարություն, սադրանք, վարկյանների ընթացքում բումերանգի էֆեկտով հետ է վերադարձվելու։ Չարի եւ բարու պատերազմ հաղթանակած դուրս գալու համար պետք է ինքներս մեզ մաքրենք ստից, կեղծիքից, չարից, նախանձից։ Հակառակ պարագայում հատուցումը շատ դաժան ու անշրջելի է լինելու։ Իրավունք TV-ի եթերում առադառնալով 2024 թվականից ակնկալվող սպասելիքներին, ասաց հայտնի էքստրասենս զբոսաբույժ Կարեն Աբրահամյանը։ Սկսվել է արագ փոփոխությունների շրջանը ամբողջ մոլորակում, որ դա վերաբերում է ամբողջ մոլորակին, այդ թվում նաև Հայաստանին ու առավել ևս տարածաշրջանին, որը անխուսափելի զարգացումներ, անսպասելի իրադարձություններ, որոնք որ դեռ ոչ մի դրական որպես միտում չեն արձանագրում, որովհետև դա մեծ փոփոխությունների սկիզբ է, այսինքն հիմա խմորումներն է գնում, դրա համար Հայաստան աշխարհին պետք է կամք, տոկունություն, դիմադրություն եւ ոնց որ չթուլանալ, պետք է դիմանանք, պետք է դիմադրենք, որովհետև մարտահրավերները իրոք շատ են ու լինելու են որպես այդպիսին, ճիշտ է, մեծ պատերազմի վտանգ որպես այդպիսին մոտ ապագայում չկա, բայց սադրանքներ, որոշակի մանիպուլյացիաներ մեր թշնամու կողմից, մենք լավ գիտենք այդ ցերագիրը, ուղղակի դեր թշնամին ունի որոշակի առավելություններ, որ կարողանում է կեղծ ամեն ինչը ստեղծել, բայց քանի որ 24 թվականը նաև կոչվում է հատուցումների արագացման տարի, այսինքն բոլոր տեսակի կեղծությունները, անարդարությունները, սադրանքները կամ, չգիտեմ, նման աստուն ոչ հաճելի գործողությունները իրենք վաղ թե ուշ շատ խիստ պատժվելու են, այսինքն դա ես չեմ կասկածում անխուսափելի, բայց նաև ես ուզում եմ մեզ բոլորիս ասել, հայ ազգին, նաև մարդկությանով, որ լսում է, որ մենք պետք է մաքրվենք, այսինքն մենք էլ ենք բավականին հեռացել Աստծոց իրականում, այսինքն եթե մենք համարում ենք առաջի քրիստոնյա պետություն որպես Քրիստոսի ուսմունքը ընդունած պետություն, մենք իրավունք չունենք այս տեսակ մեր մեջ պառակտում մտցնելու, այս տեսակ ինչ-որ տրվելու քաղաքական խաղերին կամ ինչ-որ ագրեսիա ցուցաբերել, այսինքն անառողջ մթնոլորտը առաջինը հոգևոր առումով, եթե մենք ուզում ենք Հայաստան աշխարհը մնա զուտ որպես Հայաստան աշխարհ իր գենետիկայով, իր հզորությամբ, իր պոտենցիալով, ոչ թե ուղղակի տարածք, որի վրա ապրում են խառը մարդիկ, ապա մենք պետք է սկսենք հոգևոր մաքրությունից, ամեն մեկս մեր ներսում, մեր պատասխանատվության տակ, որովհետև հիմա 24 թվական առավել ևս վիշապի տարին է, վիշապը համարվում է գոյություն չունեցող կենդանակերպ, այսինքն իրականում չկա ֆիզիկական պլանում, բայց ինքը նուրբ պլանի է, իրականում կա վիշապ, այսինքն նուրբ պլանում կա վիշապ հասկացություն, վիշապը ինքը հայելի է, կարելի ասել, եւ ունի դրական կողմեր, եւ ունի բացասական կողմեր, հիմա եթե մենք դրականն ենք սերմերը ցանում, մենք դրականը ստանալու ենք, իսկ եթե բացասականն ենք ցանելու ամեն ինչից, այսինքն առաջինը կախված է մեր մտքերից, մեր խոսքերից, այսինքն գործելու է բումերանգի էֆեկտը, հատուցումների արագացման փուլ, առաջ կարող է մարդը պատասխան տալ իր արածների համար ավելի ուշ կամ ավելի հերու ժամկետներում, հիմա այդ ամեն ինչը ակտիվանալու է, ակտիվանալու է անցյալի սխալների պատասխանները, հետա կլինի հիվանդությունների սրացման տեսքով, վիրուսների տեսքով, այսինքն բնական աղետների տեսքով, այսինքն միշտ էլ հիմա ամբողջ աշխարհում էլ բնական աղետները կան ու չեն դատարելու, բայց 24 թվականը մի տեսակ ավելի արագանալու, նաև ոնց որ ասած համաշխարհային մասշտաբով ագրեսիան է շատանալու, այսինքն որը ոնց որ ասած իմ ընկալմամբ ավելի շատ չարի ակտիվացումն է, չարի վերջը որ գալիս է, ոնց որ ինքը ավելի ագրեսիվանում է, այսինքն չարի եւ բարու պատերազմ, հիմա աշխարհում ինչ կան պատերազմ կամ որպես գործողություն տեղի ունենում, մեծ հաշվով այդ չարու բարի կրիվն է, իսկ ինչպես հեքիաթներում ի վերջո հաղթելու է բարին, բարին հաղթելու է, բայց մենք պետք է բարուն արժանանանք, մենք ունենալով անցյալներում որոշակի հաղթանակներ, ձեռքբերումներ, մենք հպարտացանք,
հպարտությունը մեզ կուրացրեց, մենք իրականությունից կտրվեցինք, մեր թշնամիներին թերագնահատեցինք եւ թշնամին ամեն օր ամեն վարկյան զինվելով, նախապատրաստվելով, ամեն քայլ մշակելով մեզ հանկարծակի բերեց։ Այսինքն մենք պատրաստ ենք, բայց մեզ թվում էր, թե մենք պատրաստ ենք։ Հիմա այդտեղ բոլորս էլ ինչ-որ մեր մեղքի բաժինն ունենք։ Հիմա ես ուզում եմ կոչանեմ, որ բոլորս գիտակցենք, որ շատ լուրջ է, այսինքն հետ այսու մեր ամբողջ մոլորակի ու առավել ևս Հայաստան աշխարհի ապագան, եթե մենք չփոխվենք, առավել ևս հոգևոր առումով, որտեղ հոգևոր բաց դաշտ կա։ Ոչ թե ես, չգիտեմ, կրոնական չեմ տանում, բայց կրոնական առումով էլ Հայաստանում կան բազմաթիվ աղանդներ, որը իրականում թույլատրում է մեր հոգևոր կապը Աստծո հետ, մեր եկեղեցու հետ, այսինքն եկեղեցին էլ մի տեսակ թույլացած է, ոնց որ հանգած հրաբուխ լինի, կոպիտ ասած, այսինքն ինքը իր դերը ճիշտ չի կատարում ու վաղուց չի կատարել, ուղղակի որ հատուցումների տարի է սկսվում, տեղել է խնդիրներ առաջացել։ Նշեցիք, որ մենք Աստծուց հեռացել ենք եւ թերևս սա եւս նպաստել է, որ գտնվում ենք այս իրավիճակում, հա, երբ որ պահին մենք հեռացանք Աստծուց եւ ինչը նպաստեց այդ հեռացմանը։ Գիտեք ոնց է, դժվար է ասել միանգամից, որ պահին հեռացանք, օրինակ ասենք, եթե գնանք ավելի հեռու հազարամյակներ առաջ, այսինքն մենք ունեցել ենք Աստուն կալում ուրիշ կերպ, այսինքն աստվածությունների կերպով, որպես արիականություն, մենք ընդդեղել խնդիր ենք ունեցել, թույլացրել ենք մեր արիական ոնց որ պաշտամունքը, դա հետանոսության հետ կապ չունի, շփոթ են մարդիկ, որ հետանոսությունը արիականության հետ կապ չունի մեծ հաշվով, այսինքն արիականությունը բազմաստվածություն չէ, մի աստվածություն է, որը նաև ոնց որ ունեն դիցեր, դիցուիներ, նրանք ոնց որ քրիստոնեության լեզվով հրեշտակապետներ, սերովբեներ, քերովբեներ, նույնն է։ Դրա համար ես զուտ որպես այդպիսին խնդիր չեմ տեսնում արիականություն, քրիստոնություն, տեսնում եմ, որ հավատի հանդեպ, ուսմունքի հանդեպ կեղծավորությունն է կամ որոշակի ոչ սրտով նվիրումն է, որ բերում է նման դեգրադացիայի, այսինքն իրականում մենք այն ազգն ենք, որը իրավունք չունենք հեռանանք աստվածային օրենքներից։ Բայց հեռացանք։ Հեռացել ենք, բավականին հեռացել ենք, ինքներս մեզ համոզելով, որ մենք ուժեղ ենք եղել, մենք հզոր ենք եղել, մենք հավատ ենք ունեցել կամ դա մեզ պարտավորեցնում է, բայց մենք չենք արել այդ պարտավորությունները, այսինքն առաջինը ասենց ասեմ, մենք պետք է մեր ներսը նայենք, ամեն մեկը սանհատական, ոչ մեկի չմեղադրենք, որտեվ մի դատիր, որ չդատվես։ Այսինքն մենք հիմա, եթե նայում ենք մեդիա աշխարհում, բոլորը մեկը մյուսին դատում են, դատապարտում են, քննադատում են, չգիտեմ, իրար վրա ցեխ են շպրտում, ու էլ եմ ասում, բոլորն էլ տեղ ունեն իրենց մեղքի բաժինը, այսինքն անմեղ հրեշտակներ ոչ ոք չկան, ոչ մեկի ոտքերն էլ ամպոտ չի, բայց պետք է մենք մինչև ինքներս մեզ չխոստովանենք, որ մենք ունենք թերություններ, ունենք բացեր, ունենք սխալներ եւ այդ մեր մեզ չխոստովանենք, կարող է համարձակություն չունենա մարդը, չգիտեմ, թեկուզ Պաշտոնյան բարձրաձայնի, որ ես սխալ եմ եղել, գիտեք ինչ, բայց ինքը իր մեջ մինչև չխոստովանի, ինքը չի մագրվի, որովհետեւ շատ կարեւոր է, որ մենք ինքներս մեզ խոստովանենք, որ մենք թերացել ենք, մենք հպարտացել ենք, այդ մեղքը, հպարտությունն էլ է մեղք, գորոզությունը, նյութապաշտությունը, որ այսօր դա դրանք իրականում մտա առիթ է լինում, բոլորը ոնց որ ստամոքսի կրիվ են անում, այսինքն ստամոքսը ցավով ենք տարապում, այսինքն այդ որգրամոլություն կա մեր ազգի մեջ, շատացել է, այսինքն իսկ հիմնական արժեքները իրանք շատ թուլացել են ու նվազացել են, այսինքն այդ արժեքներ կրողը հիմա նոր սերունդին մենք պետք է տանք այդ նոր արժեհամակարգ, եթե ուզում ենք մենք ապագայում ունենանք մեր երազած հայրենիքը, ոչ թե իմ ասում ուղղակի տարածք, տարածք ունենալու ենք որպես այդպիսին, բայց եթե ուզում ենք այդ տարածքը ավելի մեծացնենք ու դառնանք ոնց որ գիտակցական հայրենիք իմաստով, մենք պետք է լուրջ աշխատանքներ տանենք ու հույսներս չդնենք ինչ որ թե դրսի թե ներսի ուժերի, ամեն մեկս մեր մասշտաբով դանդաղ, բայց
հաստատակամ քայլերով առանց հանձնվելու, որտեվ մենք մեր բացթողումների պատճառով կամ մեր դասերը չքաղելու պատճառով կորցրինք եւ Արցախը, ճիշտ է, այդ ցավոտ թեմա է, շատ չեմ ուզում անդրադառնալ, բայց այսինքն մենք եթե արժանանանք մեր մաքրությամբ աստծո առաջ, մենք հետ ենք վերելու, բայց եթե չարժանանանք, այդտեղ քաղաքականությունը չի որոշելու Արցախը ում է լինելու, դեռ կարող է որոշի, բայց եթե մենք ուզում ենք հետ բերենք, մենք արժանացանք հետ ենք բերելու, ես հաստատ ասում եմ, որտեվ Արցախը պետք է չդնար, այդ դա մեր, տեսեք, մեր հետ ինչ տեղ ունենում, դա կամ պատիժ է, կամ դաս է, կամ պարգև է, հիմա մենք դասը չքաղեցինք Արցախի առումով, հիմա պատիժ եկավ. Այսինքն պատժվեցինք վերևից Արցախը կորցնելով, որպես որ տեսեք, որ դուք ռեալ կարող եք հայրենիք կորցնել։ Հիմա եթե մենք դասը չքաղենք, Հայաստանից էլի քիչ-քիչ տալու ենք, այդ անխուսափելի է, այսինքն ստեղ ինչքան էլ քաղաքական խաղեր լինեն, այսինքն ժողովրդի ոգին է որոշում։ Այսինքն նոր զիջումներ են դինելու պարը։ Նոր զիջումներ, այս էներգետիկայի որ նայում եմ, շատ հնարավոր է, շատ։ Հիմա դա նենց բան է, որ թե ինչքան կզիջեն, ինչ-ինչ հետ կզիջեն, ես չեմ խառում, բայց զուտ էներգետիկ առումով, ես ինչքան ասել եմ ցավոք, ոնց որ շատ էլ չեմ ուզում ասեմ, որ որտեղ հիմա ինչքան վատ բան ասում եմ, ոնց որ տեղ ունենում, էլի, այսինքն դեռ այդ զիջումների ծրագիրը փակված չի, այսինքն Ալիևը էլի որոշակի թեկուս խաղաղության պայմանագիրը երկարաձգելու համար էլի նոր զիջումներ է ուզում, նոր, այսպես ասած, բաժին է ուզում, որը ինչ-որտեղ, ինչ-որ օրենքներով կարող է ինքը ճիշտ է, բայց իրականում այդ մեր հայրենիքն է, այսինքն եթե մենք չենք գիտակցում, մենք տալու ենք։ Ի դեպ, ադրբեջանա-թուրքական տանդեմը շարունակում է կրկին ակտիվացնել Զանգեզուրի միջանցքի թեման, եւ այս իրավիճակում ինչ կանխատեսումներ ունեք, արդյոք Զանգեզուրի միջանցքը այդքան նրանց երազած փափագա Զանգեզուրի միջանցքին կկարողանան տիրանալ։ Մենակ ասենք ասեմ, էլի չեն ունենալու իրանց ուզած միջանցքը, բայց մոտ ապագայի մասին է խոսքը, մոտավորապես մի քանի տարի, բայց իրենք այս պահից էլ նախապատրաստվում են, որ երբ հարմար պահագա, Հայաստանը ավելի անպաշտպան լինի, ավելի թուլացած լինի, իրենք ուժի զորով հասնեն միջանցքի, դա իրանց ծրագրի մեջ կա, ու մենք պետք է մեր զգոնությունը չթուլացնենք, դա մոտ ապագայի մասին չի, ավելի հեռու ապագայի, որովհետև Ալիևի մոտավորապես առաջի պատերազմից հետո 30 տարի համբերատար սպասեց, պատրաստվեց, էլի կհամբերատար պատրաստվում են, այսինքն տեղ մենք պետք է մեր զգոնությունը չթուլացնենք, բայց ամեն դեպքում ես որ դիտարկում եմ ընդհանուր էներգետիկան, այսինքն իրանց պլանները որպես այդպիսին, մինչև մոտավորապես 25-26 թվականը կարող է ինչ-որ բաներ իրականանալ, նրանց հետո էլի անկում է, հիմա էլ է անկում այն, բայց դեռ էլի որոշակի առաջխաղացում մեր համեմատ ունեն, այսինքն էներգետիկա առումով ունեն, որովհետև այնտեղ կա ուղղակի դիկտատուրա, իսկ դիկտատուրայի ժամանակ, դիկտատուրա երկրներում, այսինքն այնտեղ ինչ-որ տեղ վախի մթնոլորտի ֆոնի վրա մարդիկ սենց մի տեսակ ենթակային ենթարկվում են, դա այլ նպատակն է, որ Ալիևը հերթական անգամ ուզում է արտահերթ ընդդրություններ, այդ հիմնական վախն է ու իր դիկտատուրան պահպանելու, այսինքն չկորցնելու վախի պատճառով կնոր ընդդրությունների է գնում, ու նաև ցույց տա, որ ինքը ժողովրդավար ղեկավար է, այսինքն ժողովրդն է իրեն ընտրել, բայց այդ, տեսեք, իրենց ամեն մի հայտարարությունը, ամեն մի գործողությունը կեղծ է, ու այդ կեղծը, այդ սուտը, այդ, ոնց որ ասած, ամեն ինչը պետք է պատասխան տա, ու իրականում մենք կտեսնենք շատ հեռու ապագայում, չէ, որ այդ ամբողջ փուչիկը տրակելու է, այդ որ իրականում աշխարհն էլ կհասկանա, որ իրենք չհաղթեցին, ուղղակի դա, այսինքն օգտվելով հայերի անպաշտպանությունից, մենակ վիճակից, մի քանի հազար պետություններ, ուժեղ պետություններ կարողացան Հայաստանին թուլացնել, բայց դա շատ ժամանակավոր է, ուղղակի զուտ մի քիչ համբերատարության հարց է, որ ինչքան էլ դեռ մարտահրավերները կան, մենք լինելու ենք,
այդ անխուսափելի է։ Ուղղակի այստեղ իմ առաջին խնդիրը այն է, որ մենք կարողանանք ներսից ճիշտ կազմակերպել, մաքրվել զուտ դեպի գալ իրական հայրենասիրության գիտակցման, եթե չեկանք ամեն ինչ կեղծ խաղացինք, էլի մենք ապտակենք ուտելու։ Ի դեպ, անդրադառնալով Թուրքիային եւ Ադրբեջանին, դուք մեր տաղավարում դեռևս 2 տարի առաջ նշել էիք, որ Թուրքիան կործանվելու է, փլուզման վտանգը անխուսափելի է, եւ մենք տեսանք, որ Թուրքիան պարբերաբար տեղի ունենում բնական աղետներ, երկրաշարժների, ջրհեղեղների եւ նավտոնտեսական առումով եւս նրանց մոտ, այսպես ասած, լուսաբացները խաղաղ չեն, ինչ է սպասում Թուրքիային եւ ի վերջո առհասարակ այդ կործանումը մոտ է։ Այդ ցանկացած պետության կամ համակարգի կործանում այդ դանդաղ process է։ Այսինքն ես որ տեսնում եմ, ես ապագայի տեսլականի մեջ եմ տեսնում, այդ ապագան երբեմն ժամկետները փոփոխական է, բայց այսինքն Թուրքիայի կործանումը, ես ասում եմ, սկսվել է, սկիզբը դրվել է։ Դա, այսինքն, տասնամյակների խնդիր է, 10 տարի եւ հետո, մինչեւ 14 տարվա մեջ է այդ ամեն ինչը տեղ ունենում։ Դրա համար, այսինքն, հիմա այդքան, գիտեք ոնց, ինձ ես չեմ նստում սպասում, երբ է Թուրքիան կործանվելու։ Իմ առաջնային մտահոգությունը իմ հայեցի մնալն է, իմ հայրենիքը պահպանելն է, իմ առաքելությունը ճիշտ կատարելն է, և ուժեղ լինելը, և զինված լինելը, և չթուլանալը, դա իմ խնդիրը, եթե ես ուժեղը, ինձ համար այդքան երկրորդական իմ թշնամին ով է, այսինքն Թուրքիան կլնի, թե չգիտեմ ով, դրա համար մենք պետք է այդքան sense չսպասենք, նստենք սպասենք, որ վայ Ադրբեջան երբ դի կործանում, մենք ուրախանանք, չէ՞, այդ ամենա, չգիտեմ, ցածր մտածողությունն է, որ նստենք սպասենք, թե թշնամիները կամ որտեղ եթե մենք ագրեսիա ենք ուղում ինչ-որ մեկի հանդեպ կամ չգիտեմ երկրի հանդեպ, հետո այդ ագրեսիան մեզ է գալիս։ Այսինքն մենք պետք է ուժեղանանք, դիտակցաբար։ Այսինքն մենք հնարավոր է 30 տարի այս սպասենք, թե մեր թշնամիները երբ կկործանվեն, ու այդ իրավիճակում մենք այսպես մոռացել ենք մեր ուժեղացման, հզորացման մասին, արդյոք սա եւս հանդիսացել է պատճառ։ Անպայման, մենք ոչ թե սպասել ենք, մենք դիտակցե պատկերացրել ենք, որ իրենք միշտ էլ թույլ են, չեն կարող, հայ ոգին ուժեղ է, բայց իրենք կարողացան համախմբվելով, այսինքն գումարներով, մեծ գումարներ դնելով, չգիտեմ, ուժեր, ռեսուրսներ կենտրոնացնելով, կազմակերպելով, մեծ հաշվով էլի իրենք ունեն առավելություն, բայց չեն հաղթել, որովհետև իրենք ավելի շատ զոհ ունեն կրկնակի եռակի, քան մենք, որպես այդպիսին։ Բայց մեր մի զինվոր ավելի կարևոր է ինձ համար, քան տենդերի 100 զինվորի կորուստ։ Պարոն Աբայան, դուք զրույցի սկզբում առաջադարձաք շատ կարևոր խնդրի, մեր սերունդներին ճիշտ հայեցի արժեհամակարգ փոխանցելու խնդիր ունենք այսօր, թերևս ամենաառաջնային խնդիրն է, սակայն մենք տեսնում ենք, որ պաշտոնական լրահոսից է մեջ բերելու, որ Հայաստանի Հանրապետությունում թմրամոլությունը ահագնացող տեմպերի է հասել, և թերևս ցավալիորեն թմրամոլության զոհ են դառնում նաև դպրոցական աշակերտները, ցանկացած դպրոցի բակում կարող ենք տեսնել, որ տարբեր թաքնված թմրադիլերների, եւ այդ մասին առաջին անգամ չէ, որ բարձրաձայնվում ենք, այսինքն ես չեմ բարձրաձայնում, դրա մասին խոսում են պաշտոնական տեղեկագրերը։ Իրականում ինչ իրավիճակի այս առումով հա Հայաստանի Հանրապետությունում, եւ ուր է տանելու այս իրավիճակը, ինչպես են կարողանալու ենք պայքարել, որպիսի, քանի որ սա եւս հա հայ ազգը ոչնչացնելու մեկ գործիք է, որը անշեղորեն փաստորեն մինչ օրս գործում է։ Այդ շատ կարևոր հարց է, շատ ցավոտ հարց է, ես բազմիցս շեշտել եմ, որ այդ խնդիրը կա ու գնալով խորանում է, բայց այստեղ նախ տարբեր ձևերի պետք է պայքարել։ Առաջինը, այսինքն, այստեղ ծնողը պետք է տեղյակ լինի իր երեխայի շարժից, իր երեխայի վարկից, իր երեխայի գործողություններից, այսինքն շատ ծնողներ, չգիտեմ, զբաղված լինելով կամ ուշադիր չլինելով, չհետևելով, վստահելով իր երեխային, ոնց որ չեն հասկանում, որ իր երեխան կարող է ընկնել նման ազդեցության տակ, այսինքն այստեղ առաջինը պետք է ընտանիքի մեջ այդ համակարգը ամրացվի, առաջինը ընտանիքի մեջ։ Երկրորդը արդեն դպրոցի պատասխանատվությունն է, որ վերահսկողությունը շատանա, այսինքն երրորդը ուժայինների, որ իրավապահների, որպես իրանք կարողանան այդ
հնարավոր է կանխել, իհարկե հնարավոր է, եթե լինի աչալրջություն, սրտացավություն ու ոնց որ գիտակցում, թե այս ամեն ինչ ուր է տանում, բայց այսինքն ոչ ոք ոչ մեկին չի կարա մեղադրի, թե ես սենց անում, որովհետև առաջինը պետք է սկսել ընտանիքից, այսինքն ծնողների, ծնող երեխա կապի թուլացումը կարա բերի, օրինակ եթե ընտանիքում կա ամրություն, սեր, ջերմություն, ծնող երեխա կամ ծնողների միջև, որ երեխան այդ էներգիան ստանում է, ինքը կյանքում թմրամոլության չի գնա, այսինքն թմրամոլության գնում են հոգեբանորեն որոշակի խնդիր ունեցող մարդիկ, պայտակ ընկճախտով, դեպրեսիայով, ստրեսով կամ ինչ-որ որոշակի մեջ հոգուցավ կրելով, այդ հակվածությունները գնում են այդ մարդիկ, ովքեր որ ավելի այդ պայն թույլ հոգեբանական միջակայք են, այսինքն այդ թմրադիլերների կողմից նաև այդ հաշվարկն է իրականացվել, անպայման, դե որ խոցելի խմբի հետ պետք է աշխատեն, դե ամենտեղ իրենք փորձում են, իրենց պետք է այդ իրենց համար այդ կապ չունի ու իրենց համար դա բիզնես է, այդ ամբողջ աշխարհում է, ամբողջ աշխարհում, այսինքն, բայց եթե մենք ճիշտ ենք պայքարում դրա դեմ, այստեղ այդքան չի տարածվում, այսինքն դիկը պայքարելու ձևեր կա, բայց էլ եմ ասում, առաջինը, եթե հատկապես երեխաներին է վերաբերվում, ոչ միայն երեխան, այսինքն, եթե մեկը հակվածություն ունի թմրամոլության, ինքը իր ընտանիքի ներսում խնդիր է ունեցել, իր ծնողների հետ, իր ծնողների հարաբերությունների, այսինքն պատճառը ընտաններ, ընտանեկան անառողջ մթնոլորտի հետևանքն է հիմնականում, այսինքն դրա համար, այսինքն ես կոչ եմ անում բոլոր ծնողներին ավելի ուշադիր լինել այդ առումով, որ ավելի շատ ջերմություն տվեք, քան թե ինչ-որ նյութական բաներ տվեք ձեր երեխաներին, որտեղ այդ է ավելի կարևոր, էլ է։ Մյուս կարևոր բանը, որ նաև մեր ազգը թուլացնում են տարբեր, այսպես ասած, մեդիա ոլորտներ, տարբեր չիրեմ ինչ-որ սոցցանցեր կամ այդ ամեն ինչը, ու դա, նայեք, ցանկացած խոսք, ինֆորմացիա ինքը զենք է, նաև սնունդ, սնունդ, այսինքն մենք ինֆորմացիան ուտում ենք, կոպիտ ասած, սնվում ենք դրանով, էլի, նուրբ սնունդը, հիմա մեր այդ ինֆորմացիոն բլոկը, որպես այդպիսին, անառողջ է, այսինքն ով ինչ ուզում ասում է, այդտեղ խոսքի ազատությունը վերածել են սանձարձակության կամ, չգիտեմ, անպարկեշտ հայտարությունների, հայհոյանքների, այդ չի կարելի դենց, որովհետև, այսինքն, եթե բազմաթիվ հազարավոր մարդիկ են դիտում, մարդը իրավունք չունի իր սեփական ամբիցիաներով ինչ-որ մեկին կպնել, ինչքան էլ թեկուզ տեղին է կամ պատճառ կա, էլի, այսինքն մենք պետք է առաջին նաև, չգիտեմ, կամ օրենք խստացվի մեդիա ոլորտին, որպեսզի կարողանան մարդիկ, այսինքն մասնագետները ճիշտ մատուցեն, օրինակ, կան որոշակի մասնագիտություններ, որ վերևից են տրված, որոնք որ իրավունք չունի մարդը չարաշահելու, դա մանկավարժությունն է, շատ կարևոր է, այդ վերևից է տրված, եթե մեկը մտածում է ինքը մանկավարժի ինչ ուզում է անի, ինքը կարող է անի, բայց վերևից պատժվելու է շատ խիստ, որովհետև ինքը սերունդների պատասխանատվության տակ է, իրա վրա պատասխանատվություն շատ մեծ է, դրա համար մենք մանկավարժենք պետք է խրախուսենք, որտեղ իրանք յուրահատուկ են, այսինքն մեկ, երկրորդը դա բժիշկներն են, այսինքն մեր հասարակության հանդեպ, բժիշկների հանդեպ կա բան, ա բոլորն էլ սենց են, այսինքն ճիշտ վերաբերմունք չկա, այսինքն տեղ կան տարբեր պատճառներ, եւ ես կողմի մեղավորություն, եւ սուբյեկտիվ եւ օբյեկտիվ, այո, հա, կան պատճառներ, որովհետեւ էլի, այսինքն բժիշկը իրավունք չունի հանում փողի, ընդհանրապես իրավություն չանի, ունեն շատ դեպքեր են եղել, որ ասենք մինչեւ գումարը չտակ, այսինքն պետությունը պետք է կարողանա այդ համակարգի մեջ որոշակի բան մտցնել, որ հրատապ դեպքի մարդու կյանքի հետ կապված, որ բժիշկը գումարի հետ չառաջվի, ահա, բժիշկը ինքը, բժիշկը պետք է լավ արծաթրվի իր ծառայության դիմաց, բայց այդ դեպքում շատ եմ լսել, որ մինչև գումարը չբերես տնես, վիրատության չեմ մտնի, իմ հետ էլ եղել նման բան իմ հարազատների հետ, դա համար այդտեղ անառողջ մտնում, այսինքն չգիտեմ, էլ չասեմ Հիպոկրատի երդում, էլ չասեմ հայրենասիրություն, այսինքն մենք պետք է բժիշկին էլ ճիշտ գնահատենք, հասարակության մեջ էլ բժիշկի հանդեպ ճիշտ մոտեցում ցուցաբերել, որպեսզի բժիշկները իրենք զգան, որ իրենք աստու գործն են անում, մյուսը դատական համակարգն է, այդ էլ է բերեց ղեկավարվում ու պատժվում, այսպես ասած կարգավորում, դրա համար այդ համակարգի մեջ էլ փորձվեց առողջացման մթնոլորտ մցվել, բայց
արմատները կեղտ են կան շատ էր, որ կայտակղությունը կամ չգիտեմ անցյալ ներկա, նախկին ներկաները, այդ ոնց որ ասած ուռուցկեն կան սենց շատ էր, որ մետաստազներ, հա, չփոխվեց, մեծ հաշվով շատ բան չփոխվեց, այսինքն էլի նույն շատ բաներ անարդարություններ կան տեղ ունեն, այսինքն մեծ գլոբալ լուրջ դրական փոփոխություն տեղի չունեցավ, մասնավոր բաներ կարող է փոխվեց, բան չունեմ ասել, բայց ինչ եմ ուզում զգուշացնեմ, որ հատկապես ովքեր գործ ունեն օրենքի պատասխանատվության հետ, իրենք այնքան զգույշ պետք է լինեն, որովհետև իրենք կարող է այս պլանում չհատուցվեն, բայց վերևից շատ խիստ ընդուպ իրենց սերուններին է գնալու այդ պատիժը. Նույնը ես, օրինակ, չգիտեմ, կարող է դուք ոնց ընդունեք, չընդունեք, օրինակ, նույնը մեդիա դաշտն է, որ իրենք էլ են պատասխանատվության, ինչ-որտեղ ենթադաշտի տակ են, որ, օրինակ, շատ զարգացած երկրներում, եթե մասնագետ են ընտրում, իրենք տարբեր ձևերով ստուգում են, որ մարդիկ ունեն այդ որակները, թե չէ մեր մոտ չկա նման համակարգ, հատկապես կարևոր, թե բժշկությունը, թե դատավոր լինելը, թե այդ համակարգում, թե նաև, այսինքն, հանրությանը ներկայանալ, այսինքն լրագրությունը կլինի կամ որոշակի բան կլինի, համար, օրինակ, շատ կարևոր է, որ դրան յուրատուկ ուշադրություն դարձվեր, օրինակ հիրոմանցյան հնարություն է տալի հասկանալ մարդը ունի այն գիծը, այն տրված վերևից բանը, որը ինքը իրավունք ունի անելու, թե չէ, օրինակ շատ զարգացած երկրներում անում են, այստեղ չկա, դրա համար շատ կարևոր է, որ եթե պատասխանատու գործերի մեջ են, մարդիկ կարողանան տեսնեն, իրանք ունեն այդ պոտենցիալ, իրանց տրված է, թե չէ, այսինքն կարող է գնա ինչ-որ տեղ ուրիշ գործ անի, այդ կարա անի, բայց այն նշած մասնագիտությունները, իրանք իրավունք չունեն ոչ ճիշտ մարդու դնել, որովհետև այդ բերելու է սիստեմի կործանմանը, ազգի կործանմանը, դեն, հիմա ես ուզում եի խնդրեի ձեր ձեռքը, մի հատ տեսնեմ դուք ունեք լրագրողի, հա, չանկեղծ, լրագրողի որպես այդպիսին հատկանիշ, որ մարդիկ կարող են, չգիտեմ, նույնիսկ այդ գծերը մտնել ինտերնետից էլ նայել, օրինակ, որ հասկանան, ես ամեն ինչի գիտական եմ փորձում, մի հատ ձեր խնդրեմ ձախ ձեռքն էլ պահեք, տեսեք, հիմա այս հիմնական ձեր մտքի գիծն է, և այստեղ կա ճյուղավորում, այսինքն ճյուղավորում դեպի ներքև, նշանակում է ձեզ տրված է, դուք ձեր ճիշտ տեղում եք, դրա համար ես փրկվեցի, ոչ թե դուք փրկվեցիք, այսինքն դուք կարող եք ձեր գործունեությունը շարունակել, դրանից հաճույք ստանալ, այսինքն զուտ գումարի համար չի էս ամեն ինչ, այսինքն ձեր ձիվերուս տրված է, ուղղակի դուք ձեր վրա դեռ աշխատելու տեղեր ունեք, որ եթե ուզում եք ավելի լայն սպեկտր ներգրավի, դուք ունեք այդ հնարությունը պարզ ձևում է, այսինքն այս ճյուղավորումը նաև ցույց է տալի, որ ձեր մեջ այդ հատկանիշը ներևից տրված է, այսինքն դուք ձեր ճիշտ տեղում եք, ամեն դեպքում դենց է ցույց տալի, ու մտքի գիծը կպացե կյանքի գիծին շատ նորմալ է, այսինքն համար հիմա այս շատ պարզ օրինակ է, որ կարելի նույնիսկ երեխաներին հասկանալ իրենք ինչ ուղղվածություն կարող են ունենալ ապագայում կամ ոնց որ իրենք կյանքում իրենց ճիշտ տեղում են, թե չէ իրենց մասնագիտական ընտրության արձում, այսինքն հիրոմանցյան թույլ է տալի որոշակի հստակ բաներ հասկանալ, ոչ թե ինչ-որ գուշակ է, այլ ոնց որ ասած կանխատեսել ու ուղղություն ցույց տալ, համար շնորհակալում եմ, դուք կարող եք շարունակել, շատ կարևոր է, պարոն Ափայան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք 2024 թվականի վիբրացիաներով, ինչ վիբրացիաների տակ ենք, թե դուք զրույցի սկզբում նշեցիք, որ հատուցման նորի սկզբի, հա, փոփոխությունների դարաշրջան ենք, մեկնարկում ենք, և հիմնականում ինչի վրա ուշադրություն դարձնել, որպեսզի այն ձեր նշած կարևորագույն խնդիրները արժե համակարգը սերունդներին փոխանցելու ճիշտ հայացի արժե համակարգի ուղղությամբ կարողանանք աշխատել և շեշտը դնել դրա վրա։ Նայք, սենց ասեմ, ենք շատ անելիքներ ունենք ու միշտ կապ չունի ինչի տարի է, այսինքն այս տարին նախորդ տարվա շարունակությունն է, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ տարին փոխվելով շատ բաներ չեն փոխվում, բայց
անցյալից է գողը, այսինքն ինչ գալիս է, դեպի պետք է մենք նայենք անցյալում ինչ ունենք չարած, ինչ ունենք արած, ըստ դրա փորձենք շարվել, ուղղակի վիշապի տարին ակտիվացնումը, արագացնումը, օրինակ քրոնիկական հիվանդությունների ակտիվացումը, այսինքն ոնց որ թե որոշակի ձեռքբերումների տարի ենք նաև, թե անհատական, թե որոշակի, այսինքն հնարավորությունների տարի է և հատուցումների տարի է, եթե մարդը, չգիտեմ, տարիներով ինչ-որ բանը ուզեցել անելու չի կարողացել, այս տարին նաև լայն հնարավորություն է իրականացնելու, այսինքն ուժերը կենտրոնացնելու, բայց մինչև անել, եթե ինքը ցանկացած անձ ուզում է ինչ-որ բան փոխել այս տարում իր կյանքում դեպի դրական, ինքը պետք է գոնե առաջի երամսյակը մաքրվի. Ինքնամաքրվի իր մտքերով, իր մարմնով, իր գիտակցությամբ, իր հոգով, այսինքն ինքնամաքրման պրոցես, ով անցավ, ինքը դուրս է գալի դեպի դրական փուլ, այսինքն նույնիսկ մեր երկրի մասշտաբով, եթե մենք մինչև, չգիտեմ, ամիսների ընթացքում, թեկուս դիմություն, ընդդիմություն, ժողովրդի մեջ, չգիտեմ, եկեղեցի, իշխանություն, ժողովրդ, գան ընդանուր, ես վաղուց ասում, պետք է նստենք կլոր սեղանի շուրջ. Ես չեմ ուզում քաղաքականացնել, որտեղ պետք է իմ ամենաչսիրած բանն է։ Այսինքն, եթե գանք հանդուրժողականության ու զիջման, ըմբռնման դաշտ, որը ինքստին կբերի որոշակի մաքրում, որոշակի գիտակցում, որոշակի հանդուրժողականություն, այդ դեպքում մենք գիտենանք մեր ապագայում մեր երկիրը ոնց ծաղկացնենք։ Իսկ հիմա զուտ անհատական մակարդակով են մարդիկ ինչքան հնարավոր է փորձում ինչ-որ բան անել, բայց այս շատ թույլ է, հայրենասերն էլ շատերը կան, որ հայրենանվեր գործունեություն են անում, բայց այդ մասշտաբային չի, արդյունքը շատ քիչ է երևում, դրա համար մինչև, այսինքն ժողովուրդ, իշխանություն, հոգևորականություն, եթե չի գալի մի բալանսի, չի նստում մի սեղանի շուրջ, ժողովրդի նկատմամբ մտավորականության կորիզը, այսինքն ոչ թե ինչ-որ թատրոնի դերասանն է, նաև կարող է դա լինի, բայց հոգևոր արժեքներ կրող լինի, կարող է բանվոր լինի, բայց հոգևոր արժեք կրող լինի իր մեջ, բայց ուզում եմ ասել ժողովրդի նկատմամբ մտավորականություն, գիտնականներ, հա, այսինքն որոնք որ ապացուցել են, որ իրանք կան, ունեն մի բան առած ես հայրենիքի հանդեպ, եթե նստեն կլոր սեղանի շուրջ, իրականում մեր դրախտային հողը կվերածենք իրական դրախտի, եթե չէ մենք անընդհատ կորուստներ տալով մեր սխալների պատճառով մեղադրել ենք մեկս մյուսին, դու էր մեղավոր, այդ շատ պրիմիտիվ մանկապարտեզ է, արդեն այդ շրջան անցել ենք, արդեն կորցրել ենք, վերջ, հիմա գիտակցեցին կորուստի ցավը կամ կորուստի աշճանը, մենք հնարություն կունենանք ձերբելի, եթե չգիտակցեցինք էլ ենք կորցնելու, եթե խնդիրը, այսինքն այդ տարին նաև այս տարին հնարություն է տալի, մենք որոշակի էներգետիկ թռիչք ունենանք, որ հետագայում ապահովագրենք մեր երկրի ապագան, թե չէ շատ բաներ մեծ հաշվով չեն փոխվելու տեսանելի պլանում, որպես այդպիսի։ Պարոն Ափոյան, այ շատ տարածված խոսույթ կա, որ երկիրը հողը տնքում է, և ի՞նչ է ուզում մեզանից, այսօր ի՞նչ է ասում մեր երկիրը մեզ, ի՞նչ է խնդրում մեզանից։ Ի՞նչ է խնդրում, շատ կարևոր հարց է, հողը խնդրում է, որ իրեն սիրես, որ իրեն չկեղտոտես, իրեն գնահատես, իրեն մենակ չօգտագործես, եթե մենք հողին մենակ օգտագործում ենք, ոնց որ հողը մայրն է, եթե մորից մենակ վերցնում ես, չես տալ, ինքը սպառվում է, էլ ինքը քեզ սիրում է, քո մայրն է, բայց մի օր կարա չլինի, ուղղակի մահանա, կոպիտ ասած, այսինքն մենք պետք է գիտակցենք, որ այդ հողը մեր, հողակտորը մեր հայրենիքը, այդ մեզնից պահանջում են ամենը խնամք, ճիշտ վերաբերմունք, սեր, թե ֆիզիկական խնամք մաքուր պահելով, որտեղ այդ էլ լիքը բացերում է, թե էկոլոգիապես, թե զուտ որպես խոսքով չգործողությամբ, հողը ծաղկեցնելով, իսկեն դրա համար եթե մարդուն մտքին տեղ լինի, օրինակ տեսեք, սենց ասեմ, շատ լավ օրինակներ կան, որ մարդիկ Արցախից բռնազավթված եկան ստեղ, իրանք միանգամից գնացին կպան հող մշակելու, այսինքն իրենց մեջ կա այդ մարդու գենը, շարունակությունը չի կարա կորի, ինքը տալու է, ու այդ կորիզները, որ շատ լինեին, Արցախը չէր գնա, հիշեք, հիմա մենք դրա պակաս ունենք, որ հողը սիրենք,
Այսինքն, եթե մենք հողը չսիրեցինք զուտ, որպես ընդունեցիք մեր սեփականությունը սնթուխտն է, այդ մի օր մեզանից գնալու։ Շնորհակալ եմ, պարոն Ափայան, այսքան բազմապովանդակ և այսօրյական զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։